Տարադրամի 24/7 փոխարկում Fast Bank-ում։ Ասացի, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս ինչ հնարավոր է իր կողմից իր զիջումները արել է։ Ասացի, որ գնդակը Ադրբեջանի կողմն է։ Հիմա ինչի եք նորից նույն տեղը տանում, որ ես նույն բանը կրկնեմ, ստիպված, որպեսզի հերոստատիտողների մոտ տպավորություն չստացվի, որ ես ասում եմ, որ Հայաստանը պետք է մենակ զիջումներ անի։ Հեսա կբռնի մի հատ իբր լրագրող, որ ուղակի ինտերնետից օգտվել գիտի, կգրի Ալեն Սիմոնյանը, ասեց, որ Հայաստանը պետք է շարունակի զիջումները։ Մի հատ այնպես Էշ բանկը գրի, կները կարտացան ասում։ Հետո կասի ես լրագրող եմ։ Դուք ճիշտ չեք համարում, որ արցախցիների իրավունքների հարցը հիմա քննարկի Հայաստանը խաղաղության պայմանագրի շրջանակներում։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այս պատմական փուլում կենտրոնանանք Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի կնքման եւ տարածաշրջանի բոլոր կոմունիկացիաների բացման վրա։ Հետագայում թե ադրբեջանցիները ինչ որ ադրբեջանցի ցանկություն կհայտնի վերադառնա Հայաստանում ապրելու, ինչ որ հայ ցանկություն կվերադառնալ Բաքու, օրինակ մեր պատգամավոր կամ Ստեփանակերտ, ես ավելի հեռու գնացի, լավ թող լինի Ստեփանակերտ, որ չստացվի, որ Ստեփանակերտը չաստի, Ստեփանակերտ, Շուշի, մնացած բոլոր բնակավայրերը, որտեղ որ հայեր եղել են, բոլոր կունենա թե չի ունենա, դա արդեն ապագայի հարց է, բայց հիմա ձև անել, որ ոչ մի բան չի տեղի ունեցել եւ ադրբեջանցիները պետք է գան ինչ որ տեղ Հայաստանում, որտեղ սովետական միության ժամանակահատվածում ապրեն, իսկ հայերը պետք է գնան Ստեփանակերտում ապրել, կներեք, դա աճպարություն է եւ սուտ է։ Պետք չի սուտ խոսել, չի կարա հիմա հայը գնա Բաքվում ապրի եւ չի կարա ադրբեջանցին հիմա գա, ենթադրենք բանում դրա համ, այո, դրա համար պետք, բայց ասացի, ասում եմ, պայմանները խաղաղությունն է, առանց խաղաղության, առանց ատելոսկի, որի մասին ես սկզբում խոսեցի, դա անհնար է։ Եթե ամեն օր վերկենալ հոխորտալ հայերի վրա, ասել, որ այս եկեղեցին ալբանական է, այն շինությունը հայերը քանդեցին, մենք էլ ասենք, ես էլ մեր պատմական քարտեզը Տիգրան Մեծի, Կիլիկյանը լա Հայաստան եւ ընդհանրապես այս տարածաշրջանում, եթե նման ձևով շարունակենք, մենք իրանք էլ շարունակեն, որևիցե բանի չենք հասնելու, անընդհատ 10 տարին մեկ պատերազմ լինելու եւ դրանից օգտվելու են գերտերությունները, օգտվելու են ոչ միայն հայ, այսօր Հայաստանն է բան վիճակում, 30 տարի առաջ Ադրբեջանն էր, 30 տարի հետո մենք դա ենք ուզում։ Ադրբեջանն էլ կան իշխանությունը, պետք է այդ հարցին, որ խոսում են ռևանշիզմի մասին, թող իրենք այդ ռևանշիզմը չստեղծեն, իսկ այդ ռևանշիզմը չստեղծելու ճանապարհը չեմ պաշտպանում, ասում եմ, չի կարելի այդ ռևանշիզմի մասին խոսալուց, իրանք ամեն ինչ անում են, որպեսզի նման տրամադրությունները Հայաստանում շատանան եւ բանա։ Կա հնարավորություն, իրանք էլ են ասում, որ կա հնարավորություն պատմական, այդ պատմական շանսը պետք է օգտագործել։ Ինչ անշնակում Արցախի հարցը լուծված է։ Կներեք, ո՞րն է Արցախի հարցը։ Լուծված է, չլուծված է։ Կասեք օրինակներից։ Մի րոպե, ինչի շուրջ, ասեք։ Հայաստանի Հանրապետությունը նման հարց այսօր չունի։ Հայաստանի Հանրապետությունը լիակատար ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղը մեջը։ Սա արդեն երևի մի 8 անգամ ասել ենք վերջին մի տարվա ընթացքում կամ 2 տարվա ընթացքում։ Էլ ինչա պետք ասել։ Ձեր հայրենիք աղդամներն մեջը, պարոն Սիմոն։ Իմ հայրենիք հայկական Լեռնաշխտան է, հայկական բաննա, աշխարհն է, Լեռնաշխարհն է, որի մասին էլի մի 4 անգամ ասել եմ։ Եթե էլի կծելու բան ունես, ասա։ Ասա։ Լեռնաշխարհում հայկական սուվերենություն հաստատվի։ Պահում եմ այն սուվերենությունը, որը մենք սովետական միությունից բոլորով գնացել ենք, քվեարկել ենք եւ ստացել ենք։ Վատա։ Որն է Հայաստանի Հանրապետությունը, կասես, դու երբ որ որպես քաղաքացի ծնվել ես, դու որտեղ ես ծնվել Հայաստանի Հանրապետությունում, քարտեզը տեսել ես, այդ քարտեզը ինչ որ բան է նշանակում, չի կարա Հայաստանի Հանրապետությունը լինի ամորֆ բան, որը որ իր մեջ ներառի կարսը, որը իմ ծնողների հայրենիքն է, չի կարող իր մեջ ներառի, չի կարող ներող, հենց այդ եմ ասում, այո, բա մենք հիմա հիմա մենք այդ տարածքի, որով մենք անկախացել ենք, կադաստրի վկայականն ենք վերցնում։ Բա ի՞նչն ենք վերցնում։ Դուք գիտեք, որ օրինակ Հայաստանը, երբ որ անկախություն է հռչակել, առաջինը Թուրքիան է ճանաչել Հայաստանի Հանրապետություն, առաջիններից մեկը Թուրքիան է ճանաչել։ Գիտեք դրա քաղաքական նպատակը որն է եղել։ Որպեսզի ապագայում կանխի որևիցե հնարավոր տարածքային պահանջ եւ հավակնություն։ Ժողովուրդ,
կա ռեալ պոլիտիկ, կա քաղաքականություն ու կան էմոցիաներ եւ կենացներ։ Ռեալ պոլիտիկում Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ Փաշինյանն էլ այդ մասին չմեղոնում։ Ներողություն եմ խնդրում, ներողություն եմ զարմանում եմ, որ դուք եք այդ հարցը տալիս։ Հայաստանի, այո, ալի Ադրբեջանի ներողություն։ Հիմա տեսեք, եկան կենբանից, որ չի ասել, եկան կենբանին, որ ասել է այնուամենայնիվ։ Այո, չի, ներողություն։ Այո, չի ասը, եւ սահմանագծման եւ սահմանազատման հանձնաժողովի ամբողջ գործնեության ամբողջ իմաստը դա է, որպեսզի դրան նույնպես գնանք, երբ որ ես խոսում եի ասում եի զիջումների, առաջ գնալու, քայլ անելու մասին, դրա մասին եի խոսում, որ վարչապետը օրինակ դրա մասին բարձր ասել է, իսկ ներողություն եմ խնդրում Ադրբեջանի նախագահը նաև նման հայտարարություն եւ նման համաձայնություն է ունեցել Շարլ Միշելի եւ վարչապետ Փաշինյանի հետ, որի մասին ըգուցով է հանդես եկել Շարլ Միշելը հուլիսի 15-ին, եթե չեմ սխալվում, 2023 թվականին։ Ոնց